Աղոթում եմ բոլոր ամուսնացած կանանց համար եւ բոլոր այն կանանց համար, որոնք պատրաստվում են ամուսնանալ։ Սիրելի հայր, խնդրում եմ, պատրաստիր այն բոլոր աղջիկներին եւ կանանց, ում վրա դրված այդ մեծ պատասխանատվությունը կոչվելու տան կին, ընտանիքի մայր։ Տեր, խնդրում եմ, առաջնորդիր իմաստությունովդ, խոհեմությունովդ, խոնարհությունովդ, սիրովդ, խաղաղությունովդ, Տեր։ Թող ամեն կին իր տան մեջ դառնա լույս եւ աղ, ամեն կին իր տան մեջ դառնա սեր տարածող, ուրախություն բերող, խաղաղություն բերող։ Տեր, խնդրում եմ քեզ, խաղաղեցրու այն բոլոր կանանց, ովքեր հիմա փոթորկված են, ում ընտանիքում անխաղաղ վիճակ է, ում ամուսնական հարաբերությունների մեջ անխաղաղ վիճակ է։ Խնդրում եմ, այդ կռվասիրությունը թող հեռանա տներից, թող ամեն տեսակ չարի ծրագիր քանդվի ընտանիքներից եւ կանայք դառնան իրականում լույս եւ աղ, ինչպես Աստծո խոսքն է ասում, իմաստուն կինը կառուցում է իր տունը։ Թող ամեն կին, որ հիմա լսում է այս աղոթքը եւ միաբանվում է այս աղոթքին, այս վայրկյանից սկսած աշխատի իր վարքի, իր խոսքի, իր մտածելակերպի վրա, որպեսզի դառնա խաղաղասեր եւ ոչ կռվասեր։